որ ասում ես հայտարարությունը արեցինք։ Այդ հայտարարությունը տեքստ էր, չէ՞։ Այդ նշանակում է ինչ որ մեկը նստել գրել էր, չէ՞, կոմպյուտերով հավաքել։ Բայց կասես այդ մեկը ով էր։ Որ ասենք դուք 10 հոգով ընեց 8 հոգով, չեք ասում, ես մի բառն էլ իմ կողմից գրի, ես մի մեկը մեկն է, չէ՞, գրել, մեկը գրել է, զանգել է, ասել է, սես մի հատ տեքստ կա, միանում ես այդ ստորագրությանը, թե տենց է, չէ՞ եղել։ Բայց չի չեք ասում ով է այդ մեկը։ Կարող է Անդրանիկ Սրբազանն է, ՏՑՑ-ից։ Հա՞։ Անդրանիկ Սրբազանն է գրել տեքստը։ Բայց ոնց էլ է, որ այդ տեքստը տարածվեց Հայկական ժամանակ օրաթերթով, այլ ոչ թե թեմի առաջնորդը էր, առաջնորդի կողմից հայտարարություններ արել, թեմի էջում դնեիր։ Քո սոցիալական հաշիվների վրա, այսինքն ինչի դա եղավ Հայկական ժամանակ օրաթերթից։ Ով էր դրա հեղինակը։ Ով է ձեզ ներքաշե այս ամեն ինչի մեջ։ Ով է ձեզ ղեկավարում։ Թե հենց ոչ էլ Անդրանիկ Սրբազանը, բանը, Ալլա շուքուրն է արե։